Սիմվոլիկան խորհրդանիշերը օգտագործելը մերձարարվելյան պետությունների եւ ժողովուրդների քաղաքականության եւ քաղաքական վարկաբանության մեկ մասն է կազմում, ինչի մասին ես բազմից խոսել եմ եւ հարկավոր է ուշադրություն դարձնել դրան։ Յոմ Կիպուրի օրն է, 6 օկտեմբերը, որտեղ 1973 թվականին Սիրիայի եւ Եգիպտոսի միացյալ ուժերը, բանակներ զինված ուժերը հարձակում կատարեցին բոլոր գրավյալ տարածքների վրա, որոնք Իսրայելը 1967 թվականի պատերազմում ձեռքեր բերել, գրավել էր։ Խոսքը վերաբերում է Գոլանի բարձունքներին, արևմտյան ափին եւ Եգիպտոս Սինայի հատվածին։ Խորհրդանշական առումով Պաղեստինյան խմբավորումները, զինյալ խմբավորումները, որոնք գտնվում են Գազայի հատվածում, հենց այս օրը 50 տարի հետո ընդունեցին որպես պաչիչ գործողությունների կամ ռազմական գործողությունների մեկնարկի օր։ Բնականաբար այս ամենին Պաղեստինյան կազմավորումները պատրաստվել էին։ Ես կփորձեմ խնդիրը դիտարկել 3 մակարդակով։ Առաջին, ինչ տեղի ունեցավ վերջին 1.5 տարվա ընթացքում ռուս-ուկրաինական պատերազմից կամ Ռուսաստան արևմուտք Ուկրաինայում պատերազմից հետո աշխարհակարգի փոփոխության խնդիրը դրված է, այս աշխարհակարգի փոփոխության համատեքստումը պետք է դիտարկել տարբեր տարածաշրջաններում սառեցված կամ թեժ հակամարտությունների վրա ակտիվացումը։ Խոսքը վերաբերում է Բալկանյան տարածաշրջանում, Մերձավոր Արևելյան տարածաշրջանում, Հարավային Կովկասում, բոլոր այն ավանդական դերակատարների, որոնք տարբեր տարածաշրջաններում ունեն իրենց ազդեցությունը, դրանց փոփոխության խնդիր են դրված։ Սրան գումարվում է երկրորդ կարևոր էքստերնալ կամ արտաքին գործոնը, խոսքը վերաբերվում է տնտեսական նոր ուղիների, նոր ռազմավարական ուղիների նկատմամբ հսկողության սահմանման հարցը։ Խոսքը վերաբերվում է Չինաստանից մինչև Եվրոպա, արևմտյան Եվրոպա նոր մետաքսի ճանապարհին, դրա այլընտրանք հանդիսացող ճանապարհներին եւ երրորդ ամենակարևորը հենց այս խնդրի համատեքստում Հնդկաստանից Իրանը շրջանցող եւ Հայֆայի, իսրայելական Հայֆայի նավահանգստով նավտագազային ռեսուրսների արտահանման նոր ճանապարհի, որը պետք է շրջանցի Իրանը, ինչի մասին էլ Իսրայելի վարչապետ Բենյամին Նատանյահուն վերջերս խոսեց ՄԱԿ-ի ամբիոնից բարձրաձայն նշելով, որ մենք մեզ վերջապես Եվրոպան Ասիային կապող ճանապարհը գտանք, մեզ հաջողվեց եւ դա անցնում է իսրայելական Հայֆայի նավահանգստով։ Սա բնականաբար պետք է դիտարկել նման հարցակումը նաև այս համատեքստում, ինչու, որովհետև Պաղեստինյան Գազայի հատվածում, որտեղ իշխում է Համաս խմբավորումը, չի ենթարկվում այն վերահսկողության կամ այն կոնտրոլին, ինչ Պաղեստինյան ազատագրական կազմակերպության, մեջ մտող մնացած այլ կազմակերպությունները, որոնք ավելի շատ լոյալ են Իսրայել պետության գոյությանը, ի տարբերություն Համաս խմբավորման, որը չի ընդունում ընդհանրապես Իսրայել պետության գոյությունը եւ ազատագրական պայքարը մղում արդեն ավելի քան 30 տարի այս համատեքստում։ Ստացվել է այնպես, որ Համաս խմբավորումը իր ճյուղավորումներն ունի եւ քաղաքական, դիվանագիտական եւ ռազմական աջակցություն է ստանում տարածաշրջանային տարբեր պետություններից, մասնավորապես Եգիպտոսում իր խմբավորումները ունի, որոնք եւ ֆինանսապես եւ լոգիստիկ առումով եւ քաղաքական նարատիվների ձևավորման առումով եւ քարոշական առումով օգնում են այդ կազմակերպությանը։ Խոսքը Իրանին է վերաբերվում, որը տարածաշրջանային 6 պետությունում նվազագույնը ունի իր հակա-իսրայելական կամ հակա-արևմտյան քաղաքականության ցանցեր, որոնցից մեկն է նաև օժանդակություն Համաս խմբավորմանը։ Սիրիայում կան խմբավորումներ, Լիբանանում կան խմբավորումներ, այսինքն ազգային ազատագրական պայքարի մակարդակի վերածված այս զինյալ խմբավորման, որի գոյությունը չի ընդունում արևմուտքը, բայց փաստի հետ դեֆակտո հաշտվել այն իրողության հետ, որ 2007 թվականից սկսած Համասը Գազայի հատվածում իշխանություն է եւ Պաղեստինի նախագահի ընտրություններում, ներքին ընտրություններում մշտապես խափանար արճակերտա, որ դերակատարում է ստանձնել եւ գլխավորում է Պաղեստինյան աբեկչական, այսպես կոչված խմբավորումների ցուցակի առաջին տեղը, զբաղեցնում է առաջին տեղը։
Բայց ներպաղեստինյան առումով բավական մեծ աջակցություն վայելող խմբավորում է, որովհետև փաստացի միակ խմբավորումն է, որը զինյալ հարձակումներ է գործում Իսրայելի նկատմամբ պարբերաբար։ Ես դեռ չեմ խոսում դրանց պատասխանի մասին, որ Իսրայելը բնականաբար վերջին 3 տարում 5 նմանատիպ, սա 5-րդ պատերազմ է, տեղային նշանակության Գազայի հատված Իսրայել պետություն 5-րդ պատերազմն է, որ տեղի ունենում։ Եվ յուրաքանչյուր պատերազմից հետո Իսրայելը շատ դաժան պատասխան է տալիս, բնականաբար մեծ վնասներ հասցեագրելով Գազայի հատվածի Համաս խմբավորման և ստեղծած և ենթակառուցվածքներին, և ռազմական ենթակառուցվածքներին, և տնտեսական։ Այս պատերազմը պետք է նաև դիտարկել հետևյալ համատեքստում, որ բուններ իսրայելական, Իսրայելը նոր ընտրություններից դուրս եկած, հա, խորհրդարանական, բայց եւ նոր ընտրությունների շեմն է, խորհրդարանական այդ պետությանը բնորոշ է կառավարությունների անկայունությունը, եւ ծայրահեղ աչերը Իսրայելում դոմինանտ դիրք են զբաղեցրել, եւ իրենց ծայրահեղ քաղաքականության, ծայրահեղ աչերի վարած քաղաքականության արդյունքը այն է, որ կիբուցները կամ վերաբնակեցված տարածքները նույն արաբական տարածքներում, խոսքը Պաղեստինի Գազայի հատվածին է վերաբերում, ինչպես նաև արեմտյան ափի, այդտեղ շատ ավելի են ընդարձակվում, ավելի են ընդլայնում, որովհետև Բենյամին Նաթանյահուն խնդիր ունի կառավարությունը պահպանել, կառավարությունում մաս են կազմում նաև ծայրահեղ ռադիկալները, հա, աչերը, աչերի պահանջն է չգնալ որևէ բանակցության չակերտավոր կամ որևէ գործարքի պաղեստինցիների հետ։ Մյուս կողմից հենց այս խնդիրը կա, այսինքն Իսրայելում կառավարության պաշտպանական և համատանգային քաղաքականության, սուր քաղաքականության, հակա-արաբական, եթե կարելի ասել, կամ հակա-համասյան քաղաքականության պահպանման խնդիր կա, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ զինյալ խմբավորումները ապակայունություն են ստեղծում հենց Իսրայելի ներսում։ Սա կարևոր հանգամանք է, որովհետև Նաթանյահուի վարած ծայրահեղական քաղաքականության հետևանքն է սա, ինչը կարող է հասցնել շատ ավելի մեծ վնասների, ովքան մարդիկ ենթադրում էին։ Բնականաբար այստեղ ես ուզում եմ շատ կարևոր խնդրի վրա կանգ առնել, ինչը նաև վերաբերվում է մեզ հայերիս։ Ընդհանրապես թշնամու դեմոնիզացիայի խնդիրը և միֆականացումը մաս է կազմում հոգեբանական, քարոշական այն մեծ պատերազմին, որի նպատակը վերջնականապես զենքի ուժով կամ բռնության, եթե կարելի ասել, ուժի սպառնալիքի, ուժի օգտագործման միջոցով հարցերի կարգավորումն է լուծվում։ Տեսեք, շատ փորձեցին միֆականացնել իսրայելական բանակի ստեղծած արտադրանքը, առհասարակ մերկավա տանկերից սկսած մինչև հակաօդային պաշտպանության համակարգեր, մինչև անօդաչու թռչող սարքեր, իհարկե 5000 հրթիռ, որ արձակվում է, դա խնդրի պատասխանը չէ, լուծումը չէ, որովհետև յուրաքանչյուր հակաօդային պաշտպանության համակարգ ունի իր խոցելիության և անխոցելիության մակարդակը։ Եկատե գմբեթը, որ նաև Ադրբեջանին է վաճառվել երկար տարիներ իսրայելական արտադրության, ցույց է տալիս բնականաբար իր թերությունները, բայց և այդ երկաթե գմբեթը կարողանում է խնդիրներ լուծել, այսինքն այստեղ խնդիրը այն չէ, որ պետք է ոգևորվել, թե 5000 հրթիռ է ընկել Իսրայելի վրա, իսրայելի հակաօդային պաշտպանություն չի կարողանում դիմադրել։ Չէ, Իսրայելը պաշտպանելու է բնականաբար և պատասխանելու է շատ դաժան, և մենք սրա պատասխանը տեսնելու ենք առաջիկա մի քանի ժամվա ընթացքում, երբ Գազայի հատվածը ամբողջությամբ գետնին կհավասարեցվի, սակայն ի տարբերություն անցած 4 պատերազմների չակերտավոր, եթե ասենք վերջին 2 տարվա, այս անգամ խնդիր է դրված Իսրայելի առաջ, ես հետևում եմ առավոտից, թե իսրայելական և արաբական ուղղային կենտրոնները ինչ ինֆորմացիոն հոսքեր են տալիս, Իսրայելը խնդիր է դրել Համասի ռազմական, ռազմաքաղաքական ղեկավարության ոչնչացումը, որովհետև հենց այդ ղեկավարությունն է, որ անցած մի քանի տարվա ընթացքում ապրեց որակական փոփոխություն։
Ես ուզում եմ սրա վրա կանգ առնել, որպեսզի բոլոր այն ժողովուրդները, որոնք մղում են ազգային ազատագրական պայքար կամ մղում են զինյալ պայքար, որը ունի նաև ազգային ազատագրական բնույթ, շատ կարևոր դասեր ստանան քաղեն այն ամենից, ինչ որ Համասի ռազմաքաղաքական ղեկավարությունը ցույց է տալիս։ Տեսեք, վերջին 10 տարում թե գաղափարական, թե պրոֆեսիոնալ արեստավարժ առումով որակական ցատկ է կատարել ղեկավարությունը, այսինքն տարվե տարի ռազմական ղեկավարությունը ավելի է հասունանում պրոֆեսիոնալ կարողությունների և մարտեր վարելու, պատերազմ վարելու, կադրային ճիշտ քաղաքականություն վարելու։ Այնպես չէ, որ 2018 թվականին դիցուք հերթական հարցակման ժամանակ ղեկավարության կիրառած մարտավարությունը այս մարտերի կամ այս կռիվների ժամանակ օգտագործվում է։ Մենք տեսնում ենք որակական ցատկ, ինչի հիմքում ես կարծում եմ Համասի որդեգրած, կարող եմ այսպես բնորոշել, ռազմավարական համբերությունն է։ Ինչ է նշանակում դա։ Նշանակում է, որ մենք համբերատար աշխատում ենք մեր կադրերի վրա, պատրաստում ենք նրանց, զինում ենք նրանց գերժամանակակից տեխնոլոգիաներով և գիտելիքներով, թույլ ենք տալիս նաև թշնամուն, տվյալ դեպքում Իսրայելին, կիրառել իր զինանոցում բոլոր նորագույն տեխնոլոգիաներով ստեղծված ռազմամթերքը կամ զինամթերքը, որը մենք կարողանում ենք վերցնել, ուսումնասիրել և դրա հակակայլերը իրականացնել։ Սա չպետք է դիտարկել միայն այդ անկլավի, գազայի անկլավի տարածքներում տեղի ունեցած իրադարձություն, այդտեղ բնականաբար աշխատում են և Հյուսիսային Կորեայից, և Իրանից տարբեր միջնորդավորված մասնագետներ, որոնց մասին բնականաբար իսրայելական Մոսադը նաև բացահայտել է և առևանգել է նրանց Եվրոպայի տարբեր մայրաքաղաքներում։ Մարտերի որակից ես կարող եմ ընդամենը մեկ բան ասել, որ եթե Իզադին Ալ-Քասամի խմբավորումը, որը հանդիսանում է Համաս քաղաքական շարժման ռազմական թևը, իր կիրառած մարտավարությունը այն է հրթիռակոծության միջոցով խուճապ առաջացնել և անկայունություն առաջացնել բուն Իսրայելի տարածքում, արդեն ոչ միայն կիբուցներում, հա, անկլավի, խոսում է այն մասին, որ եթե այս խմբավորումը զարկ է տվել հրթիռաշինությանը, ուրեմն այդտեղ կան տարածաշրջանի այլ պետությունների աջակցությունը, որոնք վերջին մի քանի տարվա ընթացքում շատ առաջ են անցել հրթիռաշինության ոլորտում, մասնավորապես խոսքը վերաբերվում է Իրանին, որովհետև հրթիռաշինությունը Իրանում հակառակ սանկցիաների 45 տարի տևած շատ մեծ աճ է ապահովել, շատ բարձր ցուցանիշ է ապահովել, և շահապ հրթիռների տեխնոլոգիան ես տեսնում եմ հենց գազային օգտագործված այս հրթիռակոծության մեջ։ Սա նշանակում է, որ Իրանը, որը ունի քաղաքական, աշխարհակաղակական, դեմոգրաֆիկ, տնտեսական լուրջ շահեր տարածաշրջան տարբեր պետություններում, մասնավորապես թշնամի հայտարարված կամ էգզիստենցիալ թշնամի հայտարարված Իսրայելի բուն տարածքում ռազմական գործողություններ իրականացնելու հարցում Իրանը բնականաբար աջակից է հենց այդ կազմակերպություններին, որոնք հակաիսրայելական կամ հակաարևմտյան քաղաքականություն են վարում։ Եվս մեկ կարևոր խնդիր եմ ուզում անդրադառնալ և փորձել այս ամբողջը կապել մեր տարածաշրջանի հետ։ Բնականաբար էմոցիոնալ առումով կարող է ինչ-որ ոգևորություն առաջանալ, բայց այն, ինչ տեղի ունեցավ այսօր Իսրայելում և տեղի ունենալու առաջիկայում, կարծում եմ մեծ քաղաքական խաղի ընդամենը մեկ դրվակն է մեր ձավորարևելյան հերթական բռնկումը, որի ականատեսը մենք լինելու ենք նաև մեր տարածաշրջանում։ Միջազգային հարաբերություններում կա մի տեսություն, որը կոչվում է թիթեռի էֆեկտի տեսությունը, ինչի մասին ես բազմիցս խոսել եմ և վերջին 5 տարվա ընթացքում, հատկապես վերջին պատերազմի ընթացքում, ընդգծել, որ եթե թիթեռը թռում է, այսպես ասած, Սիրիայում կամ Իսրայելում, ապա դրա էֆեկտը մենք զգալու ենք մեր տարածաշրջանում։ Արցախյան պատերազմը, նաև վերջին պատերազմը, Արցախի դատարկումը, հերթական
ազդանշաններ, որ տարածաշրջանում հասունանում է շատ ավելի մեծ պատերազմ, եւ աշխարհակարգի փոփոխության համատեքստում մեր ձավոր արևելյան ամենաթեժ կոնֆլիկտի, դեռ չկարգավորվող կոնֆլիկտի, արաբա-իսրայելական կամ պաղեստինա-իսրայելական տվյալ դեպքում կարելի ասել, կոնֆլիկտի ազդեցությունը մենք մեր տարածաշրջանում զգալու ենք, եւ պատահական չէ ամենևին էլ, որ իսրայելական արդյունաբերությունը մեծ ծաղկում էր ապրում նաեւ բուն Ադրբեջանում, Ադրբեջանի տարածքում, եւ 2016 թվականից սկսած Ադրբեջանի մշտական զինումը, նաեւ գերժամանակակից տեխնոլոգիաներով եւ դրա փորձարկումը Արցախի եւ Հայաստանի նկատմամբ խոսում է այն մասին, որ այս տարածաշրջում եւ եթե գումարենք այս ամենին նաեւ արցախցիների մեկ մարդու պես իրենց հայրենիքը բռնի ձևով լքելը, նշանակում է, որ այս տարածաշրջանում վերածվում է մեծ պոլիգոնի եւ հակաիրանական գործողությունների, ռազմական գործողությունների մեկնարկը այսօր տրվեց։ Ինչ բնույթ եւ մասշտաբ կունենա, մենք ցավոք սրտի դրա ականատեսնենք լինելու։ Շատ կարեւոր է, որ Հայաստանը իր ռազմական կարողականությունը կարողանա բերել մարտական բարձր պատրաստվածության, որովհետև ցանկացած պայի հակաիրանական գործողությունների համատեքստում մեր պետության թշնամիները, որոնք ճակատագրող մեզ հարևան են եղել, կարող են օգտագործել այս պահը եւ գնալ այնպիսի արկածախնդիր քայլերի, որոնք Հայաստանը կներքաշեն այդ մեծ պատերազմում արդեն որպես կոմ, բայց ոչ, եթե ասեմ, պրոիրանական կոմ, որովհետեւ բոլոր գործողությունները, որ այս իշխանությունը Հայաստանի ցույց է տալիս, թույլ է տալիս, հակառակ փաստին, որ ազգանավտանգության խորհրդի քարտուղարին վերջերս գործողել էին Իրան եւ Իրանից եկած մեսիջները, հա, քաղաքական մեսիջները խոսում են այն բան մասին, որ եւ Արցախի դատարկումը, եթե մենք հաշվենք, խոսում են այն բան մասին, որ տարածաշրջանում սպասվում է մեծ պատերազմ, ինչի մասին բազմիցս ասել եմ, վերջին մեկ տարվա ընթացքում ասել եմ, որովհետև գերտերությունների շահերը այստեղ խաչվում են, բախվում են, եւ հակաիրանական գործողությունների համատեքստում, եթե Հայաստանը որևէ ներգրավվածություն ունեցավ, կարծում եմ, որ դա լինելու է իսկապես հայկական պետականության ամենածանր հարվածներից մեկը, որը կարող է հանգեցնել պետականության կորստին։